Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, այսօր մենք տաղավարում պատկառելի հյուրերի կազմ ունենք, այսօր մեզ հյուր են եկել բլոգեր, մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը եւ Մեդիամաքս ընկերության գլխավոր խմբագիր Դավիթ Ալավերդյանը, ողջույն պարոնայք, Մամուլի ազատության միջազգային օրն է մոտենում, այսօր դրա մասին ենք զրուցելու եւ կա մի կարեւոր բան, որը որ մեզ և մեր ստեղծած պրոդուկտի սպառողներին միշտ խանգարում է, վերջերս ավելի շատ խոսքը գնում է կեղծ լուրերի, այդ fake news-ի մասին։ Այսօր կուզեի դրա մասին խոսենք։ Կրիզիսային իրավիճակներում fake news-ը ակտիվանում է, fake news-երի հոսքը շատանում է, կորոնավիրուսի հետ կապված երևի թե կներեք աննախադեպ էր fake news-ի աճը, սկսած նրանից, որ Bill Gates-ն է, հորին է, կորոնավիրուսը, հետո որ մենք գնում ենք չիպավորման, հետո նրա այ դուք կասեք, դրա համար ենք ձեզ կանչել, դրա համար ենք հրավիրել, որ պարզենք արդյոք դա այդպես է, թե այդպես չի։ Սամվելը կարծեմ արդեն չիպավորվել է։ Այդ բաթարիկը մոռացել եմ փոխել, հա։ Նստած չիպովեք մեզ մոտ եկե։ Բա հիմա տեսեք։ Ճիշտ ասած, այս fake news-ը ասեմ, մարդ արդեն կատակնել էլ, ես էլ չեմ կատակում, հիմա ես որ ասեցինք, հիմա հաստատ մեկը լուրջ անցնելու, արդեն վախենում ես կատակել, որովհետև մի մասը ոչ մի մանի չի հավատում, որովհետև սաղ ֆեյք է, մյուս մասն էլ ամեն ինչի հավատում, որովհետև այնքան ֆեյք է լցվել գլխները, արդեն գլուխ չեն հանում։ Ու տենց խոսակցությունն է լինում, ասենք, ասում են Սամվել Մարտիրոսյանը արդեն չիպավորվել է, ասում է, ինչ գիտես, ասում են լրագրողը ասել։ Հա, էլ է։ Իսկ են մյուս ասում է, դա fake news-ա, ինքը դեռ չի չիպավորվել։ Հա, դեռ չի, բայց ուզում։ Դա fake լուրա։ Հիմա սենց անենք, ես մի քանի լուր եմ առանձնացրել, մի մասը կապ ունի կորոնավիրուսի հետ, մի մասը չէ, մեծ մասը չէ, որովհետև դրա մասին շատ ենք խոսել, ես ընթերցում եմ վերնագրեր, դուք փորձում եք գուշակել, արդյոք այդ լուրը իրական է, թե իրական չի։ Քաշվանք, հա։ Համաձայն եք։ Ճարջ ունենք մենք։ Ուրեմն, սենց մի հատ իրադարձություն է տեղի ունեցել։ Տղամարդը գնացել է ծովափում շրջել է ու գտել է 35 կիլոգրամ թմրանյութ։ Այդ ես կարծեմ կարդացել էի։ Դե դժվար է սենց հյուրերի հետ աշխատել, էլի սիրելի ռադիո լսողներ, իրանք էլ նստած նույն բանը կարդում են։ Հիմա կարդացել եք, դա ճիշտ էր, թե ճիշտ չէր։ Երևի ճիշտ կլինի, ինքը շատ բարի լինի, տենց բարի նյութ է, համաձայն է, կարա լինի։ Ինքը հետո գիտես ինչ, նույնիսկ սենց ասեմ, fake-ը նաև պետք է ունենա ինչ որ հետևը, ինչ որ ենթա տեքստ, դրա դեպքում ոչ ոքի չէ հետաքրքրող։ Ես մի հատ բան եմ հիշում, ոստիկանական լրատվականներ պատրաստեմ, մի կնոջ տուն էին գնաց, որ հարցրեցին, ասեցին էլի ունեք, ասեց էլի ուզում եք, հա շատ ունեմ, ու մենակ մի թափեք, չէ, վրա դուրս գալուց մի քիչ թողեք, հա, որ ասեցին կգտնում էր անեության, ոնց էր, ինչ որ շատ բան թույն թե բարերով էր այդ ռեպորտաժը արած։ Միշտ հաճիկով եմ կարդում իրենց մամուլի հաղորդագրությունները։ Դե ոստիկանության մամուլի հաղորդագրությունները իհարկե առանձին թեմա են, ու ասենք, որ այդտեղ fake news-եր չեն լինում, էլի։ Ամենա լավ ոստիկանության իրական Twitter-ն է, որտեղ ինքը կպած է Facebook-ին ու կիսատ է գնում։ Մեկ էլ գրում է, այսօր ոստիկանությունը աննախադեպ ու չկա ոչ մի բան, կտրեց այդտեղից։ Տեսեք, մի լուրել եմ կարդում, գնալով դժվարացնում ենք։ Ուրեմն ալկոհոլային ալկոհոլի ազդեցության տակ, այստեղ կարևոր հանգամանք կա, մենք շովինիստ չենք, Ռուսաստանում նստած մարդիկ քեֆեն արե, կերը խմել են, սեղանակիցներից մեկը ունեցել է վնասվածքներ հրազենային, բայց ընկերները չեն նկատել ու հենց սեղանի շուրջ էլ այդ ընկերը մահացել է։ Ինքն շատ ասես բան, չներ չի հավատա։ Ես էլ կարող եմ հավատամ ասեք, որ կարող ատես բան դինի։ Մի հատ էլ եմ ասում, ժողովուրդ, մարդիկ նստած իրար հետ ուտում խմում են, ինչ որ մեկը սեղանի շուրջ հրազենային վնասվածքա ունենում ու կողքինները չեն նկատում, հնարավոր է տենց բան։ Ուրիշ բան այն օրը էլի կարծում եմ, մի հատ կինը եկել է բժշկի մոտ, երկու աչքերից դարակներ քարացել, էլի նույն տարածքներում ա եղել, էլի։ Բայց դա իրական է։ Վերջը իրական է, թե չէ։ Հանել են դարակները, ամենա ֆանտաստիկ տեսողությունը մնացել է։ Իրականը։
Ինձ թվում է իրական է, հա, կարա։ Լավ, գնացինք։ Հիմա մի քիչ ավելի լուրջ լուրա։ Ուրեմն համաշխարհային առողջապահական կազմակերպությունը երբեք չի ասել, որ COVID-19-ը դա իրականում պանդեմիա է։ Այսինքն ուրիշ անուն է տվել դրան։ ՀԱԿ-ը, հա, այսինքն։ Չէ։ Առողջապահական կազմակերպությունը, այո։ Համաշխարհային, որ երբեք չի նշել, որ սա պանդեմիա է։ Հայազգային կոնգրեսը չէ, համաշխարհային առողջապահական կազմակերպությունը։ Երբեք չի ասել, որ սա պանդեմիա է։ Համաշխարհային կազմակերպությունը, այ տենց ասեմ։ Ոչ թե ՀԱԿ-ը, այլ ԱՀԿ-ն։ ԱՀԿ-ն։ Ես որքան հիշում եմ, ԱՀԿ-ն ասել էր, այսինքն պաշտոնական հայտարարություն չի եղել, եղել է պաշտոնյաների կողմից ասվել, որ սա նման է պանդեմիայի եւ այլն, բայց ես տենց չեմ հիշում, որ հայտարարություն ասել են, որտեվ COVID-19-ը բառի մեջ հենց բանը համաճարակ բառը ներգրաված։ Դե ամեն համաճարակ չի, որ պանդեմիա է, պարոն Ալովրդյան, համաճարակը էպիդեմիան է, եթե թարգմանեմ։ Համավարակ։ Համավարակ։ Ուղղակի պանդեմիան հայերեն չկա թարգմանված, որտեղ մենք ու գլոբուսը մոտավորապես նույն չափն ունենք, դրա համար տենց ենք ընկալ։ Հիմա վերջը հայտարարել է հստակ, որ սա պանդեմիա է, թե չէ։ Բայց հետո ճիշտ պատասխանը կասես։ Իհարկե։ Հա։ Որտեղ են խմածով չասես, տեսա, չէ։ Ինձ թվում է հայտարարել։ Ինձ թվում է հայտարարել։ Այո։ 20 թվականի մարտի 11-ին տեղի ա ունեցել այդ իրադարձությունը եւ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է պանդեմիա։ Ես ախար այդ լավ հիշում եմ, այնտեղ sense կռուտիտով էր հայերեն ասած։ Այսինքն պաշտոնյա էր հայտարարում, ոչ թե հաղորդագրություն էր, ու ասում էր, սա նման է պանդեմիայի։ Բայց այս այն դեպքն է, երբ որ նյուանսների վրա կարելի է ինչ-որ հետա քննարկել, հետա քննել, լավ դեպք է, էլի, որ օրինակ բարերի նույնիսկ թարգմանության վրա նույնիսկ կարող է բան դառնալ, էլի։ Իրականում մենք հիմա խոսում ենք, ծիծաղում ենք, չգիտեմ ինչ որ հետաքրքիր զավեշտալի դեպքեր են քննարկում fake news-ի հետ կապված, fake ու իրական լրացուցի հետ կապված, բայց ես վստահ եմ, որ դեպքեր են լինում, որ real fake news-ը վնասում է նամանավանդ սենց այսպիսի կրիզիսային պայմաններում, առավել եւս COVID-ով։ Ինչ էր եղել, որ ինչ որ մեկը տարածել էր տենց fake news, որ սպիրտը բուժում է, եւ տեխնիկական սպիրտով մի քանի հազար հոգի մահացավ, եւ Հայաստանում է սկզբի շրջանում շատ ավելի շատ էին նման fake լուրերը։ Ի դեպ պետք է ասել, որ պաշտոնական ատյանները միշտ չի որ նպաստում էին, որ այդ fake լուրերը չլինեն, հերքվեն, կամ երբեմն նաև հենց իրենք էլ այդ fake լուրերը տարածում։ Տեսեք, այնտեղ ցնցող թեզ կար, որ մենք բանով, հա, Գորիսի թթի օղիով ու պինցետով հանելու ենք, ինչի իրականում fake-երի սկիզբն է։ Կա նաև պաշտոնյաով հայտարարել, որ դա այնքան էլ լուրջ վիրուս չի, այո, ես պատրաստ եմ երեխաներիս ուղարկել։ Այո։ Վաղը դպրոց որևէ խնդիր չեմ տեսնում։ Այսինքն, ի սկզբանե պետական տեղեկատվական քաղաքականությունը միանշանակ չի եղել, ինչի ի դեպ նաև նպաստել է, որ մեր երկրում այնքան լուրջ են։ Այո, չվերաբերում, մինչև այսօր դրան այդքան էլ լուրջ չեն վերաբերում։ Բայց ես ձեզ ասեմ, այդ անլրջության օրինակ վերեմ նույն ԱՀԿ-ի մակարդակով, ուրեմն մի օր առավոտյան ԱՀԿ-ն հայտարարում է, որ ուրեմն ասիմպտոմները, այ հիմա կարող է խառնեմ, որտեվ իրանք օրվա ուշադրություն կարող է fake news հնչել հիմա։ Ուրեմն ասեցին, որ ասիմպտոմները ենթադրենք ա տարբերակ վարակիչ չեն, անցավ 6 ժամ, հակառակ հայտարարություն արեցին, որ վարակիչ է։ Ուրեմն սրան զուգահեռ Facebook-ը, դե գիտեք, բան է անում, փորձում է ցենզուրա կա COVID-ի հետ կապված։ Այո։ Արգելապակում այն ինչ-որ բաներ, ուրեմն ինքերուիս կարդում է այդ նորությունը ԱՀԿ-ում, իր ամոթ շերը անում ԱՀԿ-ից link, որտեղ ասվում է, որ այն առաջի տարբերակը, որ ենթադրենք կոնտակտավորները վարակիչ չեն, ասում է 6 ժամ, եվ Facebook-ը բլոկում է, գրում է, որ դու fake ես տարածում, որտեղ ԱՀԿ-ն հակառակն ասում։ Ստե, Սամվել, տեսեք, հիմա երկրորդ ալիքն է, կարծես թե, եւ կորոնավիրուսի, եւ դրա հետ կապված մանիպուլյացիաների երրորդ, մանիպուլյացիաների երկրորդ, կորոնավիրուսի երրորդ։ Հիմա կարծես թե մի շարք
համաշխարային գիգանտներ դեղագործական շուկա են հանել այ այդ անտիդոտները, հա, որոնք հակամարմիններ են կարծես թե արա վակցինայի մասին, այո, հա, այո, երեք ընկերություն կա, եթե ես չեմ սխալվում, որոնք առաջատարները, որոնց մասին Pfizer-ն, Johnson & Johnson-ն, AstraZeneca-ն, Sputnik-ն, մեկը մեր Moderna, Moderna-ն, բայց բուն Ռուսաստանում արդեն 3 նաև չինական կա, Չինաստանը օրինակ շատ է արտադրում, այ դրա շուրջ ինչ ինչ fake-երի եւ կիսաճշմարտությունների եք հանդիպում ստեղ, այ հետաքրքիր է ինչու՞, նա եթե առաջին ալիքում հիմնականում մարդիկ տեստած հորինում էին, ով ինչ չէր սիրում, էլ խոսում էր, եւ ինքը տենց ապակենտրոնացված fake-երի բաներ, ինչ որ դեմքեր կային, որոնք տանում էին առաջ, օրինակ մի հատ David Icke կա, այն որ վախտին ասում էր, որ բոլորը reptiloid-ներ են, երկրների ղեկավարները, հիմա ինքը տենց հերոս է նաեւ COVID-ային հարցերում, բայց հիմա մենք հանդիպում ենք այս հետաքրքիր փուլի, երբ որ տնտեսական ուղղորդված ու մեջը լիքը փող դրած fake-երի հետ գործում։ Այսինքն սա արդեն fake-ը օգտագործվում է որպես մարքեթինգային գործիք։ Միանշանակ, որտեղ հիմա պատկերացրեք ինչ փողերի մասին է խոսքը։ Հիմնական բանը ալիքը, որ ես հիմա տեսնում եմ, եթե առաջ վիճարկում էին իրականում COVID-ը վտանգավոր է թե ոչ, դեպ շատ բան հետաքրքիր հասարակություն է մերը, որտեղ վերջնական տենց բան չէ, չկա էլ, չնայած ամեն օր հազարավոր մարդիկ վարակվում են, տասնյակ մարդիկ զոհվում են, բայց ես ինքս օրինակ գյուղական համայնքում եմ բնակվում, այնտեղ դեռ մարդիկ կան, ընդ որում մարդիկ, ովքեր իրենք անցել են արդեն, ուժվել են, իրենք միևնույնն է շարունակում են կասկածի տակ դնել, եթե հատկապես թեթև են անցկացրել, բայց հիմա ավելի մեծ բանը այդ վակցինաների հետ կապված, այս ալիքը իմ կարծիքով ավելի շատ այդ վակցինաների վտանգավորությունը անանելու, տարածելու ուղղությամբ է գնում, հատկապես ասենք այն, որ ամբողջ աշխարհը ամենաակտիվն է օգտագործում, AstraZeneca-ն, եթե չեմ սխալվում։ Դա արդեն չէ, էլի փաստորեն։ Դե AstraZeneca-ն rebranding-ի ենթարկվեց, կարծես թե ինքը շուկան նոր անունով է գալու, հենց դրա պատճառով, որովհետև այնտեղ դեպքեր եղան, բայց դեպքեր ոնց որ թե բոլոր վակցինաների գնում, երկու ուղղությամբ է fake-ը գնում, հիմնականում մեկը, որ բոլոր վակցինաներն են պրոբլեմատիկ, ահա, երկրորդը ենթադրում են, որ տարածվում են գուցե մրցակցության այդ բաներով ելնելով, որ մեկը մյուսի մասին բացասական բաներ է տարածում, որպեսի մարդիկ ասենք հրաժարվեն այս վակցինայից եւ նաեւ քաղաքական էլ է, էլ է, վակցինան նաեւ ազդեցությունների արդյունք դարձել է, այո, առողջապահության դարձել է գեոքաղաքականության շատ կարևոր, թե որ երկրի չիպով կչիպավորեն, այո, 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 ընդ որում այդ առաջին հարցը Դավիթի ասաց, որ ասում են, որ բոլոր վակցինաներն են վտանգավոր, ամենամազալուները, որ սա պարզ չի, fake-ա թե չէ, որովհետեւ սա աշխարհում չի եղել փորձ մի տարվա մեջ պատվաստանյութ ստեղծելու, այո, այսինքն հետևանքները դեռ ամեն դեպքում հաստատի հետո հետևանքները Երևան, նեծ որ առնվազն ստեղ մենք գտնվում ենք ոնց որ մոխրագույն գոտիում, այսինքն ով ինչ ուզես կարող է ասել, բայց փաստեր չկան։ Դավիթ, այ տեսեք, դասական լրատվամիջոցի աշխատանքը, հա, ինչու՞ է կայանում։ Մենք, մեր գործընկերները, դուք, մենք հավաքագրում ենք տեղեկատվության ինչ-որ ծավալ, վերամշակում ենք այդ ծավալը և հետ ենք տալի հասարակությանը։ Ավելի հանգիստ ժամանակաշրջանում փաստերի ստուգումը այնքան էլ մեծ տոկոս չէր կազմում մեր աշխատանքի ծավալում, այսինքն վերլուծությունը քիչ այլ ուղղություններով էր գնում։ Հիմա այս վիճակում fact-checking-ը շատ կարևոր մասն է այդ վերլուծության։ Ոնց եք դուք ձեր մոտ, ձեր խմբագրությունում ստուգում փաստերը։ Մենք ունենք մի քանի, այսպես ասած, տուտորիալներ, այսինքն ներքին կանոնադրության դրույթներ, որի համաձայն մեր լրագրողները նման վտանգավոր, ինչու վտանգավոր, որովհետև խոսքը մարդկանց առողջության մասին է, եւ իսկապես եթե դու գրում ես քաղաքականության մասին, կարող ես մի բան սխալ գրել, մեկի ազգանունը սխալ գրել եւ մեծ հաշվով ոչ մի բան չի լինի, բայց եթե դու գրում ես, որ քաղցկեղը հնարավոր է սոդայով բուժել, ապա պետք է պատրաստ լինես, որ վաղը մյուս օրը ինչ-որ մարդիկ կգան, կասեն մենք ձեր գրածով քաղցկեղ ենք բուժել սոդայով,
մեր բարեկամը մահացել է, եկել ենք քեզանից պահանջենք, որպեսզի դու պատասխան տաս քո խոսքերի համար, հա, նույնը վերաբերում է COVID-ին։ Հիմա մեր պարագայում մենք ձգտում ենք առավելագույնս օգտագործել պաշտոնական աղբյուրները եւ փորձագետների տեսակետները, նույնիսկ եթե դրանք իրար հակասում են, բայց տեսակետներ ենք ներկայացնում ու առաջին հերթին իհարկե ձգտում ենք, որպեսզի մեկնաբանություն ստանանք առողջապահության նախարարությունից կամ առողջապահության նախարարության կողմից լիազորված մարմնից։ Ենթադրենք, մենք ունենք գլխավոր համավարակաբան, ունենք պարզապես մասնագետներ, ովքեր դրանով զբաղվում են, փորձում ենք անպայման ցանկացած տեղեկություն, որ ստանում ենք, իրենց հետ ճշտենք և տանք ոչ թե մերկ լուրը, այլ անպայման ստանալ նաև դրա մեկնաբանությունը կամ թեկուզ նաև հերքումը։ Սավել, տեսեք, այ Մեդիամաքսը, այլևս կարելի է դասել Մեդիամաքսին հայկական ավանդական լրատվամիջոցներից, որը արագ ժամանակները փոխվեցին, որ online-ը դարավ ավանդական։ Online-ի մեջ միանշանակ ավանդական լրատվամիջոցներից է, որը տարիների ընթացքում ֆիլտրել է, գտել է մեթոդները, սարքել այդ մեթոդականը ներքին օգտագործման, ոնց անել fact checking։ Ինչ անեն այն մարդիկ, ովքեր որ չեն օգտվում Մեդիամաքսի մեթոդականից, այլ իրանք միայնակ նստած են հեռախոսով կամ համակարգչի դիմաց, ինչ որ լուր են տեսնում։ Ոնց փորձել տարբերել ճշմարտությունը ստից։ Տեսեք, եթե մենք խոսենք մի 10 տարի առաջ, մի 7-8 կետով կբացատրի։ Հիմա անհնարին է, որովհետև ձևերը շատ-շատ ացել են, պլյուս fake ստեղծողները հիմա փող են ստանում նոր ձևեր հորինելու համար, ու շատ լավ տեխնիկական հագեցած այսօր տեսանյութ կարելի է սարքել, որ ոտի վրա հանդվում շատ արագ, որը լրիվ կեղծիկ կլինի, բայց չի զգացվի։ Մի տարբերակը ինքնուրույն նստել սովորել fact checking, որը կուրսեր կան, կարելի է նստել, բայց ժամանակա տարե գլխանց ասեմ, այսինքն 1-2 օրվա մեջ չես սովորի, հետ հաստատ։ Երկրորդ տարբերակը վերցնել Մեդիամաքսը, եւս 2-3 շատ չես էլ գտնի հայկական լրատվամիջոց, որը դու գիտես, որ այնտեղ իրենք ունեն իրենց հստակ կանոնները ու դրանց հետևում են, ու եթե նույնիսկ Մեդիամաքսը սխալվի էլ, իսկ դա կարող է լինել, չի լինում լրատվամիջոցը, չի սխալվում, ինքը հետո հերքումը կհրապարակի, չի փախնի պատասխանատվությունից, այո, եւ այլն։ Դա էլ է fact checking-ի ձև, երբ որ դու գիտես ու մեզ վստահում եւ գիտես, որ իրանք մասնագիտությունը դա է ու իրանք դրան հետևում են, որովհետեւ այսօրվա տեմպի մեջ հնարավոր չի ոտի վրա ստուգել։ Տեսեք, իսկ եթե խոսքը ոչ թե լրատվամիջոցի հրապարակում է, այլ ուղղակի ինչ որ մեծ հաշվով, հա, երբ որ այսօր դու feed-ը թերթում ես, լրատվամիջոցների հրապարակումները կամ ավելի քիչ են, քան մարդկանց գրածները, ու ամեն դեպքում այդ լրատվամիջոցների դոմեյններին նայում ես, լացդ գալիս է անդեղ ընչերագրած, ասենք հայօջախ 26, Սամվելի պատասխանը մի փոքր լրացնեմ, ասենք հիմա հասարակությունը, առաջ մենք ունենք խնդիր աղբյուրների զանազանության ինֆորմացիայի, հիմա էլ ունենք, բայց հակառակ կողմից, չափից ավելի շատ են, չափից ավելի զանազան, և բավականին դժվար է գտնել հավաստիները։ Ինչ ենք անում մենք սովորաբար, մենք նկատի ունեմ մեդիա փորձագետները, մեդիա մասնագետները, սահմանափակում ենք մեր աղբյուրները, ելնելով նրանից, թե որքան հաճախ են այդ աղբյուրները սխալվել կամ կեղծ տեղեկատվություն տարածել կամ զբաղվել ինֆորմացիան տարածել փոխարեն քարոշությամբ։ Եվ երբ որ դու ասենք ընտրում ես քեզ համար 10, առավելագույնը 12 քեզ համար հավաստի լրատվամիջոցներ եւ նույնքան քեզ համար հավաստի մեդիա մասնագետներ կամ մարդիկ, ում որ դու հավատում ես, իսկ մնացածին պարզապես վերաբերվում ես որպես կարծիք արտահայտող, ապա դա բավականին հեշտացնում է քո կյանքը։ Ես շարունակեմ, եթե հիշում եք պատերազմի ժամանակ տենց մի խորհուրդ էին տալիս նման պրոբլեմներից խուսափելու համար, ասում էին, ընթերցեք միայն այն լրատվամիջոցները, որը դուք ընթերցել եք մինչև պատերազմը։
Այո։ Այսինքն որից որ դուք օգտվել եք նոր ռեսուրսների։ Երկրորդ բանը, որ կուզենայի պարզապես ամբողջացնելու համար ասեմ, որ բոլոր պետությունները հիմա fake news-ի դեմ պայքարում են։ Պետությունները, հասարակությունները կան ձևեր։ Արդար լինենք, մի կողմից ստեղծում են, մյուս կողմից պայքարում են։ Բայց օրինակ ես կարող եմ ֆրանսիական փորձի մասին ասել, ինքս եղել եմ, այնտեղ դրամաշնորը շահել է France Press-ը, որը իրենց ամենախոշորագույն լրատվական գործակալությունն է, եւ մոտավորապես 200 հոգի ամենօրյա ռեժիմով, շուրջօրյա ռեժիմով աշխատում են միայն ֆրանսիական հասարակությունում ստեղծվող fake news-երը հայտնաբերելով եւ դրանք կամ հերքելով կամ հաստատելով։ Այսինքն խումբ է աշխատում, գտնում են համացանցից, Facebook-ից, Twitter-ից, մնացած բոլոր տեղերից, կայքերից, լրատվամիջոցներից գտնում են քեյսերը, մի քանի հոգով այդ քեյսի վրա աշխատում են եւ վերջում բանով պեչատը ոնց որ դնում են false, ինչը նշանակում է կեղծ, կամ դնում են true, այսինքն հաստատվեց։ Եվ մարդիկ, երբ որ ինչ-որ մի բան են գտնում եւ ուզում են համոզվեն, դա ճիշտ է թե սուտ, իրենք գնում են France Press կամ ուրիշ հարթակներ է իրենք ունեն եւ նայում են, տեսնում են, ասենք այդ դեպքը այնտեղ կա նկարագրված է, դա ճիշտ է թե չէ, դա օգնում է բավականաչափ, որովհետեւ նմանատիպ գործունեություն դու կանում եք, այսինքն եղել են դեպքեր, որ դուք մեդիամաքսում ֆիքսեք, որ սա ակնհայտ սուտ է կորոնավիրուսի կամ կորոնավիրուսից հետևող, չգիտեմ, վակցինացիայի հետ կապված։ Այո, դեպքեր լինում են, դա կոնկրետ հիմա օրինակներ չեմ բերում, որտեղ դա լինում է գրեթե ամենօրյա ռեժիմով, բայց կարող եմ որպես օրինակ բերել, որ հրավիրում են մամուլի ասուլիսների եւ ակնհայտորեն այնտեղ խոսում են թեկուզ բժշկական կրթություն ունեցող մարդիկ, բայց ակնհայտորեն թեմայից արդեն զգացում է, որ իրենք հրավիրում են լրագրողներին, որպեսզի փորձեն ապացուցել, որ օրինակ վակցինա ստանալը վնասարար է, կամ կոնկրետ այս վակցինան ստանալն է վնասարար, կամ ընդհանրապես կորոնավիրուսին պետք չի հավատալ։ Այսինքն թեմայից արդեն մամուլի ասուլիսի, բնականաբար մենք չենք մասնակցում այդ ասուլիսներին, բայց ես հետո ընթերցում եմ իմ գործընկերների մոտ, ինչն է ինձ երբեմն զայրացնում, որ դա իմ գործընկերների պաշտոնական դիրքորոշումը չի, պարզապես այդտեղ սենսացիա կա, այսինքն նոր տրաֆիկ բերելու հնարավորություն է իրանց համար եւ իրենք այդ հնարավորությունից երբեք չեն հրաժարվում։ Սամվել, դուք քանի որ տենց տպավորություն կա հայ հասարակության մեջ, որ դուք սոցցանցերում եք ապրում, չգիտենք այդ ինչքանով է տենց, այն ամենաաբսուրդային ֆեյքը, որին որ դուք հանդիպել եք սոցիալական ցանցերում, կովիդի հետ կապված կամ չէ, շատ պրոբլեմատիկ հարց է, որտեւ ամեն օր մի երկուսուն կարծում եմ մինիմում հենց այս քանի օրը հիշեցել, դենց ինչ չեմ հիշում, մա խնդալս գալիս է, որ այս ծու որ ծվի պակաս է, մեկ էլ նորություն է, ինչ որ ներտական այդ դուդում կետրում, ես փորձեմ գուշակել, որ Ռոբերտ Քոչարյանը ձու արտադրողներին տվել է $500,000, որ իրանք ձու չծախեն։ Այստեղ հələ գալի այն ժտեր համապարություն մանգալ, չէ, նավերի լավն էր, գրացեր հիանալի լուր, Քիմ Քարդաշյանը 1 տոննա ձու է ուղարկում Հայաստան։ Համոզված եմ տասնյակ հազարավոր լայքեր ունի այդ լայքերը, այո, սատիկներ, բաներ, հա, դու ամենակարճ ճանապարհը ֆեյքը տարածելու, հա, որնա հիմա ձեր կարծիքով, այսինքն կոմունիկացիոն ուղին, սոցցանցերը, Telegram-ում ուրեմն տեսեք ուրիշ տեղերում գոնե ինչ որ ձև հնարավոր է գտնել փոչերը, ոչ միշտ իհարկե, բայց տեսականորեն հնարավոր է, Telegram-ում դու գրեթե երբեք չգիտես ով է դրա հիմնադիրը, եւ ստեղծում են նորաստեղծ ալիքներ, կանալներ Telegram-ում, եւ անմիջապես ինչ որ շատ սենսացիոն, ինչ որ մի լուր է տեղադրվում, որը զարմանալիորեն հանկարծ հայտնվում է մի շարք լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում։ Պրոբլեմը նրանում է, որ Telegram-ը նաեւ օգտագործվում է fake
լեգիտիմացնելու համար։ Այո, այսինքն լրատվամիջոցները հղում կատարելով նորաստեղծ ինչ-որ կանալ։ Ես ինչքան հասկանում եմ, դա ալիքա 120 subscriber ունի ու բեգել ինչ-որ դա։ Ինչքան որ ես եմ հետևում, միգուցե ես խալվում եմ, բայց մեր մոտ սենց մի հատ process է տերգնում։ Այսինքն ինչ-որ անհայտ Telegram ալիքից գնում ա լուր, որի վրա հղվում ա ինչ-որ մի կայք, հետո մի հատ էլ կայք, հետո արդեն մի հատ էլ հերոստանգերություն։ Այո։ Կամ երկու հատ, կամ երեք հատ։ Հա, այսինքն process-ը սենց ինքը ոնց որ կարծես թե սիրուն fake լեգիտիմացնելու 100 ինչ որ 100 follower ունեցող Telegram ալիքից դառնում է բացարձակ ճշմարտություն, որը երեկոյան prime time-ում հնչում է հերոստատեսության։ Այո, իսկ լրագրողը դասական գրքերի հիման վրա իրավունք չունի այդպես բան։ Հա։ Ես հիշում եմ մի հատ դեպք էի բացահայտել, 20 տարեկան աղջիկ էր, ակնհայտորեն fake account էր, նկարը վերցրած էր Google-ից էին փոփան առը, այնպես գտե։ Ուրեմն ինքը ինչ-որ մի միտք էր գրել եւ տակը մի 10 հատ այնպես ագրեգատոր կան, որ ձեր գրառումը տեղ գտա բանով։ Ես տեսել էի, որ յուրաքանչյուր այդպիսի ագրեգատոր իր սեփական fake-երը ունի, որ բայց կոլեկտիվային fake բան չի տեսել։ Հա, անդորը համատեղ օգտագործվում է, հա։ Ու բան էլի 20 տարեկան է, ասեք ինչ բան պետք է էլի հետաքրություն ներկայացնի, որ մի 10 հոգի բա ձեր գրառումը տեղ գտավ մեր բանում։ Նույնիսկ տենց fake է կան, որ իր ամեն գրառում տենց ֆանտաստիկ հետաքրքիր է ու սա գալիս ցիտ։ Միայն բյուրեղային մտքեր է գերազանցում էլի տենց։